Հարգելիներս, այսօր ես ուզում եմ պատրաստեմ թաբուլե աղցանը իմ տարբերակով։ Հարգելիներս, այսօր ես ձեր հետ ուզում եմ կիսվեմ թաբուլե աղցանի իմ պատրաստման եղանակի հետ։ Հարգելիներս, այստեղ ես պատրաստեցի մեր աղցանի համար նախատեսված սոուսը, ձիթայուղի մեջ քերել եմ 2 պճեղ սխտոր, ավելացրել եմ տոմատի մածուկ, համեմունքներից սև և կարմիր պղպեղներ, աղ և չորացրած նանա, որը շատ յուրահատուկ համ է փոխանցելու մեր աղցանին։ Այստեղ ես թրջել եմ բլղուրը, իդեպ իմ մոտ լավ խոշոր բլղուր էր, դրա իսկ պատճառով մի փոքր երկար կմնա ջրի մեջ, որ լավ ուռի և փափկի։ Եվ ավելացնեմ, որ ժամանակ առ ժամանակ ես բլղուրի ջուրը փոխում եմ, իրան հոսող ջրի տակ մի լավ լվանում եմ և կրկին ջուր եմ ավելացնում։ Մեր աղցանը արդեն պատրաստ է, ես ավելացրեցի առատ կանաչիների փունջ, սամիտ, համեմ և պետրուշկա, ցանկության դեպքում կարող եք ավելացնել նաև կանաչ սոխը։ Ավելացրեցի նաև մանր կտրտած լոլիկը և հազարի տերևները, և ցանկության դեպքում կարող եք ավելացնել կիտրոնի հյութ, ասեմ ես չեմ ավելացրել, մենք այսպես ենք սիրում համտեսել այս աղցանը։
Հարգելիներս, նշեմ, որ սա իմ տարբերակն է, մեր ընտանիքում այսպես ենք նախընտրում համտեսել այս աղցանը, դուք էլ կարող եք պատրաստեք և մատուցեք սիրով։